Իսկ երկրորդ ակցիան ուղղված էր հայ առաքելական եկեղեցու Նիկոլ Փաշինյանի արված արտահայտություններին, ժողովուրդը պայքարում է հանուն արդարության եւ հանուն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ինչպես տեսաք, բողոքի ակցիան բավականին հետաքրքիր կերպ էր կազմակերպված, դժոխքի դեսպանը եկել էր, որպեսզի այսպես ասած տաներ Նիկոլ Փաշինյանին իր հետ։ Դուք եք բերել։ Նիկոլի հետևից եք, ոնց մենք ենք բերել։ Մենք դիմել ենք։ Մի արտահայտվեք, սխալ եք արտահայտվում, իջեք ներքև։ Բայց ինչի՞ չենք կարող։ Չի թույլատրվում, իջեք ներքև։ Բայց ում կողմից չի թույլատրվում։ Մեր։ Ոնց թուղթ ցույց տվեք։ Թուղթ կարող եք ցույց տալ, որ չի կարելի։ Դա ձեզ հարկավոր համեցեք։ Չի կարելի մտնել։ Հավաքների ազատության մասին օրենքի 30-րդ հոդվածով հավաքի վայրում շենք շինությունների մուտքերը։ Սա հավաք չի, 100 հոգի։ Դուք երևի թե տեղյակ չեք հավաք իրենց ինչ է ներկայացնում, երկու եւ ավելի անձանց։ Երկու եւ ավելի անձը արդեն իսկ համարվում է հավաք։ Երկու եւ ավելի չի համարվում հավաք։ Դուք կարող եք ուսումնասիրել հավաքների ազատության մասին։ Դե ուրեմն լավ չեք ուսումնասիրել։ Երկուսից ավել, այսինքն Տեսեք, ամեն դեպքում մենք ձեզ տեղեկացնում ենք, մենք ձեզ տեղեկացնում ենք, որ մուտքերը եւ ելքերը չեք կարող սահմանափակել, արգելափակել, ազատ տեղաշարժը, ազատ տեղաշարժը խոչընդոտել։ Նայեք, ազատ տեղաշարժ բացարձակ չենք խոչընդոտում։ Համեցեք ներքև։ Ինչ տարբերություն հիմա այս աստիճանը սենց գիծա ձեզ համ, ինչու արդեն, ինչու Որովհետև մուտքի դիմաց խոչընդոտ եք։ Ենթադրենք մարդը չի թողնում, հարց չկա, ենթադրենք անցաթուղթ է պետք, դժվար թե դժոխքի դեսպանին անցաթուղթ տրամադրեն ոչինչ, բայց հարթակ ով ասում, որ չի կարելի գալ։ Մենք ձեզ արդեն իսկ օրենքի հղումը արեցինք։ Դա հավաքների ազատության մասին օրենսգրքի 30-րդ հոդվածն է։ Կարող եք ուսումնասիրել, նոր մոտենաք։ Ուսումնասիրեմ, հիմա ես չեմ մտնում ներս, որովհետև ենթադրենք անցաթղթով է, բայց այստեղ ինչ խնդիր կա, այո։ Տեղեկացրեցինք ձեզ։ Չէ, այստեղ Մուտքում ազատ տեղաշարժը խոչընդոտ եք հանդիսանում, հարգելիս։ Հիմա ճիշտ է, որ ասենք դուք եք ազատ տեղաշարժը խոչընդոտում, նայեք դուք ես կես կողմ եմ կանգնած, իսկ դրան մուտքը դուք եք խոչընդոտում։ Հիմա Դրա համար էլ մենք ձեզ հորդորում ենք, որպեսզի դուք իջնեք ներքևում ձեր հավաքը իրականացնեք, որ այստեղ ոչ մի մուտք չխոչընդոտվի։ Նայեք, գիտեք, այսպես փակել եք մուտքը, որ մեզ հորդորեք։ Այսինքն։ Ազատ տեղաշարժը խոչընդոտում եք, նայեք, խեղճերը հիմա ուզում են դուրս գան շենքից, չեն կարող խոչ, նայեք ինչքանով շարվել եք խոչընդոտում։ Հիմա դուք չգիտեմ, փորձում եք երգիծանքի երևի վերածել, հա, գիտեք, մենք մոտեցել ենք ձեր հետ հիմա կատակում ենք, մենք ձեզ ընդհանրապես դեռևս հորդորում ենք, որ ներքևի հարթակում ձեր հավաքը իրականացնեք։ Քաղաքակիրթ ձևով, լավ։ Հա։ Շնորհակալություն։